Pari ուղի եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Այս պահին Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման նպատակով բանակցություններ չեն վարվում։ Այսօր ազատության հարցինի պատասխան տեղեկացրել են Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունից։ Ազատությունը մասնավորապես հետաքրքրվել էր արտգործ նախարարությունից, թե արդյոք ֆորմալ բանակցություններ նախանշվում են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար։ Մեջբերում եմ պատասխանից։ Ի պատասխան ձեր հարցման հայտնում ենք, որ Հայաստանի եւ Թուրքիայի դիվանագետների միջև շփումները սահմանապակվում են միջազգային օրակարգի տարբեր հարցերի շուրջ բազմակողմ ձևաչափով քննարկումներին մասնակցությամբ, ասված է արտգործ նախարարության պատասխանում։ Անկարան եւ Երևանը պարբերաբար մեսիջներ են փոխանցում երկկողմ հարաբերությունները կարգավորելու վերաբերյալ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ասել էր, որ Անկարան պատրաստ է կարգավորել հարաբերությունները Երևանի հետ բարի դրացիության եւ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման հիման վրա։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ի պատասխան հայտարարել էր, թե Հայաստանը պատրաստ է Թուրքիայի հետ երկխոսության։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի գլխավորած պատվիրակությունն այսօր Ռուսաստանի Նիժնին Նովգորոդում կհետևի Ռուսաստանի եւ Բելարուսի Զապդ 2021 համատեղ ռազմավարական զորավարժության ակտիվ փուլին։ Այն անցկացվում է Մուլինո զորավարժադաշտում։ Զապդ 2021-ը մեկնարկել է սեպտեմբերի 10-ին կտևի 1 շաբաթ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ավելի վաղ հայտնել էր, որ ռուսական եւ բելարուսական բանակներից բացի վարժանքներում կներգրավեն նաեւ ՀԱՊԿ անդամ Հայաստանի, Ղազախստանի, Ղրղստանի, ինչպես նաեւ Հնդկաստանի, Մոնղոլիայի եւ Շրի Լանկայի մոտ 500 զին ծառայողներ։ Ինչպես Հայաստանի ռազմական գերատեսչությունն է հայտնում, սեպտեմբերի 15-ից 16-ն էլ նախարարը կմասնակցի Դուշանբեում կանալիք ՀԱՊԿ կանոնադրային մարմինների համատեղ, ինչպես նաև հավաքական անվտանգության ՊՀԺ-ի նիստերին։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Սեմերիկովը ավելի վաղ հայտնել էր, որ սեպտեմբերի 16-ին Դուշանբեում կանալիք ԳԱԳԱԹԱԺ-ով կներկայացվի օպերատիվ արձագանքման ուժերը արդիական զենքով զինելու ծրագիրը։ Նա ասել է, որ օգոստոսի 23-ին ՀԱՊԿ խորհրդի արտահերտ նիստում պետությունների ղեկավարները համակողմանիորեն քննարկել եւ հանձնարարականներ են տվել Աֆղանստանի զարգացումների զբխող վտանգները չեզոքացնելու, այդ թվում փախստականների հնարավոր հոսքը դեպի ՀԱՊԿ տարածք զսպելու համար։ Մեկնարկել է 8-րդ գումարման ազգային ժողովի նիստը, խորհրդանը քննարկում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության, վճռապետ դատարանի դատավորի թեկնածուի ընտրության հարցերը, քննարկվում է նաև Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործունեության մասին հաղորդումը։ Հաջորդած ծորակարգից դուրս հարցեր են հնչում, հիմնականում սահմանին առնչվող մտահոգություններով են կիսվում ընդդիմադիր պատգամավորները։ Նախորդ օրերին մենք ականատես եղանք ադրբեջանական զինված ուժերի հերթական ապօրինի գործողություններին եւ ցավոք սրտի մեր իշխանությունների գրավորական ու ոչ մի բացատրություն չտվող կեցվածքին, ընդ որում ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը ոչ միայն չի բխում մեր անվտանգության շահերից, այն անատամ է եւ ոչինչ չասող։ Երկրորդ կարևոր հանգամանքը, այս ընթացքում մենք նաև որևէ բացատրություն, որևէ հիմնավորում եւ որևէ վարկագիծ չտեսանք իշխանությունների կողմից։ Ելնելով հանգամանքից, որ ի վերջո մենք խորհրդարանական կառավարման երկիր ենք, պարոն Սիմոնյան, հարգելի գործընկերներ, Հայաստան խմբակցությունը պահանջում է, որպեսզի գտնել ձևաչափ անպայման քննարկում կազմակերպելու, որպեսզի մենք կարողանանք ի վերջո հավուր պատշաճի հասկանանք ինչ է կատարվում, մանավանդ երբ ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը արդեն ամբողջական օգտագործում է ադրբեջանական տերմինաբանություն։ Շնորհակալություն։ Զարգացնելով առաջարկը, կարծում եմ կարևոր է, որպեսզի ոչ միայն ազգային անվտանգության տնօրենին քննարկենք նաև գլխավոր դատախազին, որտեղ վերջո տեղի ունեցել նաև հանցագործություն, եւ դա արդեն ոչ թե առերևույթ, այլ շատ պարզ է, երբ օտարերկրյա ներկայացուցիչները ոչ միայն խոչընդոտում են Հայաստանի Հանրապետությունում տեղաշարժ, այլ նաև ըստ տարածված տեղեկատվության նաև գանձումներ են անում, ապօրինի պահանջներ են դնում եւ զինված խմբավորումներ են ընդդորում դրանք։ Դուք ձեր առաջարկը գրավոր ներկայացնեք, որպեսզի մենք քննարկման ժամանակ ունենանք նաև
քննարկման, այսպես ասած, հիմքը, որի շուրջ քննարկումը կծավալենք, բայց քննարկման հետ կապված որևիցե խնդիր չունեմ, նույնպես կրկնվեմ, որ միասին կորոշենք ժամանակը, ձևաչափը եւ կքննարկենք։ Գործունեությունում ստեղծված իրավիճակը շատ մեծ անվտանգային խնդիրներ է իր մեջ պարունակում եւ նախ եւ առաջ սա է, որ ազգային ժողովն այսօր պետք է քննարկի։ Իհարկե Հայաստան դաշինքն առաջարկ ներկայացրեց, որպեսզի հատուկ նիստ գումարվի եւ քննարկենք ստեղծված իրավիճակը, բայց հարցը հրատապ է։ Եվ մինչև մենք կսկսենք քննարկել, այսօր էլ մեր հայրենակիցները Կապանգորիս ճանապարհով երթևեկում են եւ չգիտենք, թե ինչպիսի ռիսկերի եւ վտանգների առջև կարող են նրանք կանգնել։ Դուք հաճախ եք խոսում ժողովրդի անունից։ Հիմա ժողովրդի առջև ստանձնած պարտավորվածությունից ելնելով եւ հաշվետվողականության տրամաբանության մեջ կարող եք ասել մեր հայրենակիցներին, այնտեղ ինչ է կատարվում։ Արդյոք այս պահին ապահովեմ մեր հայրենակիցների համար այդ ճանապարհով անցնելը եւ առհասարակ ինչ իրավիճակ է այնտեղ այս պահին տիրում։ Տիգին Գրիգորյան, նախ զերծ կմնամ, երկրորդը անկեղծ ինֆորմացիայի առումով նույնպես տիրապետում եմ այն բանին, ինչը որ կա պաշտոնական եւ իմանալով Հայաստանի Հանրապետության 2018 թվականից այս կողմ իշխանության գործելաոճը ոչ թե դեղին մամուլից կամ ասեկոսեներից, ես գիտեմ, որ որթեգրվել է ու մշտապես որթեգրվում է ամենաբաց աշխատանքի դրամաբանությունը։ Դա չի արվում այն բանի համար, որ ցույց տրվի, որ մեկը լավն է կամ որևիցե բան ապացուցի, դա ամենաճիշտ ձևն է աշխատելու, որովհետև երբ որ դու ի սկզբանե ամեն ինչ բաց ասում ես, դու նաև ապահովագրում ես քաղաքական առումով քեզ, որ հետագայում չստացվի, որ իրականությունը եւ քո ասելիքը իրարից տարբերվել են։ Ուստի կարող եմ ասել, որ այն ինֆորմացիան, որը կա պաշտոնապես, նույն այդ ինֆորմացիային տիրապետում եմ նաև ես եւ դրանից ոչ մի բան ավել եւ չեմ կարծում, որ պետք է հիմա եթերով, եթե ավել բան լիներ, ասեի, որովհետեւ կարող ենք, եթե նման առիթ լինի, քննարկենք, որովհետեւ հարցը ինքներդ հասկանում եք, վերաբերվում է անվտանգության։ Հայաստան խմբակցության պատգամավոր Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանը լրագրողների հետ ճեպազրույցում ևս հանրադարձել է Սյունիքում տեղի ունեցող իրադարձությունների։ Ընդդիմադիր պատգամավորի համար անհասկանալի է ազգային անվտանգության ծառայության տարածած հաղորդագրությունը, որում որոտանը նշվում է ադրբեջանական տեղանունով։ Մեջբերում եմ ԱԾ-ի գրությունից։ Գորիս Կապան միջպետական ճանապարհի որոտան բնակավայրի մոտ ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Էյվազլի բնակավայրի հատվածում Ադրբեջանի Հանրապետության ոստիկանության կողմից իրականացվում է իրանական պետ համարանիշներով բեռնատարների, վարորդների եւ բեռի փաստաթղթերի ստուգում։ Մեջբերման ավարտը։ Նկատենք, ընդդիմադիր պատգամավորներից շատերն էին այսօր պարզաբանում պահանջում ԱԱԾ-ից վերջին հաղորդագրության վերաբերյալ, իշխանությունից առայժմ խուսափում են մեկնաբանել, ինչու էր այսպիսի ձևակերպում արվել։ Ադրբեջանական կողմը լկտիանում է ու որոտանի կողքը հենց անմիջապես ճանապարհի վրա ոստիկանական հենակետ են դրել։ Դուք արդեն կարող եք ծանոթանալ, համացանցում հայտնվել են եւ նաեւ վիդեոներ կա եւ կանգնացնում են իմ համաձայն իմ ստացված տեղեկության պարսկական բեռնատարերը մարդատար մեքենաներին բացեն, բան չեն անում, խոչընդոտ չեն անցան, բայց մեքենաներին ստիպում են ինչ որ իրանց պատկերացումով պետ տուրք ասեմ, մաքսա տուրք ասեմ, ինչ որ տես մի գումար են մուրում եւ գանձում են եւ այդ դրանից հետո շարունակում են, թողում են, որ նրանք շարունակեն դեպի արդեն Երևան։ Երևի ճանապարհային հարկ են դրանք, հա, համարում են, որ երեք ճանապարհային այո, դե պաստորեն ԱԱԾ-ն տեսակ ինչպես հայտարարություն արեց, անվանելով որոտանը ադրբեջանական անունով, որը ես չեմ ուզում վերարտադրեմ, այո, հասա ինչ է նշանակում, որ մեզ կամած-կամած սովորացնում են, որ այո, դա ադրբեջանական տարածք է, իսկ Սև լճի տարածքում արդեն ադրբեջանցի զինծառայողները պատրաստվում են զմերվան, իրանք այնտեղ հիմնական կառույցներ են կառուցում։ Այսինքն ինժեներական ակտիվ աշխատանքներ են։ Այո, Պարոն Ակոբյան, դուք հիմա առաջարկեցիք ծանոթային միջում, որպեսզի ինչ կնարկեք։ Դե հիմա որ թողեք, ես գնամ քննարկման, որոշումը կայացնենք։ Այո, միանշանակ եւ հանձնաժողովի եւ այս եւ մենք այսօր այլ կարևոր խնդիր կան Սյունիքն, այսօր չեն կարող ունենալ։ Ինչ դատավոր, ինչ ԲԴԽ, ինչ Ջանգիրյան, ինչի մասին է խոսքը։ Այսօր այնտեղ մեր մոտ արդեն դուք պատկերացնում եք, չէ՞, որ ադրբեջանական կողմը ցանկացած պահին կարող է պարզապես կտրի Կապանը։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն է տարածել եւ այս պահին ես կսահմանափակվեմ ազգային անվտանգության
ծառայության տարածած հայտարարությամբ եւ հավելյալ մեկնաբանություն չեմ անի, երբ նոր մեկնաբանության անհրաժեշտություն լինի, ապա մեր համապատասխան կառույցները հանդես կգան հայտարարությամբ, եւ եթե կարիք լինի հավելյալ մեկնաբանություն անելու, ապա այդ դեպքում ես կամ մեր պատգամավորները եւս հավելյալ մեկնաբանություն կանեն։ Թույլ տվեք այս պահին սահմանափակվել ԱԱՀ տարածած պաշտոնական հաղորդագրությամբ։ Որևէ բանակցություն ազգային անվտանգության ծառայության հայտարարության մեջ նաև նշված է, որ քայլեր են ձեռնարկվում իրավիճակի կարգավորման վերաբերյալ։ Այս հարցի մասով մեկնաբանություն այլևս չեմ տալիս։ Եթե դուք ունեք այլ հարց, ես լրագրողներ, հարգելի լրագրողներ, ես կարծում եմ, որ ես շատ նորմալ հոդաբաշ հայրենով արտահայտվում եմ։ Եթե դուք այլ հարց ունեք, ես ձեր հարցերին կպատասխանեմ, եթե ոչ ես վերադառնամ ուսերի դալի։ Ա, Սյունիքում ապագա կա, եւ Բ, Սյունիքում փակ ճանապարհներով ապագա կա։ Սյունիքում միանշանակ ապագա կա, ամբողջ Հայաստանում ապագա կա, Արցախում ապագա կա։ Իսկ փակ ճանապարհներով հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, խնդրում եմ այլ հարց ունեք։ Մի քանի կարևոր անձինք, որ կարևոր դեր կխաղային Ղարաբաղյան խնդրի լուծման գործում, հոկտեմբերի 27-ին սպանվեցին։ Գիրակնորյա վերլուծական հաղորդման ընթացքում Հրայր Սամրազյանի հետ զրույցում այս կարծիքն է հնչեցրել ԵԱԿ-ի Մինսկի խմբում ամերիկացի նախկին համանախագահ Քերի Քավանոն, ում ակտիվ միջնորդությամբ ավելի քան 20 տարի առաջ 2001 թվականի ապրիլին Քիվեստում կայացած բանակցությունների ժամանակ Ղարաբաղյան հակամարտության կողմերը ըստ բազմաթիվ վկայությունների բավականին մոտ էին խաղաղ հանգուցալուծման։ The basic outlines of what was discussed that would include, in fact, a very secure quarters for each side to use. Հիմնական ուրվագիծը, որ քննարկվել է, ենթադրում էր անվտանգ միջանցք յուրաքանչյուր կողմի համար։ Այդ գաղափարը ցակել է մինչև Քիվեստի բանակցությունները։ Այն ցակել է նախագահ Ալիևի և Ռոբերտ Քոչայրանի զրույցներից։ Կարծում եմ, որ հենց դա է լավ օրինակ, որը ցույց է տալիս միջնորդի դերը։ Այդ երկու առաջնորդները փորձել են գտնել այն ճանապարհը, որով կարելի է լուծել խնդիրը։ Ինչ կլինի, եթե մենք փորձենք սա կամ սա։ Նրանք հանդես են եկել գաղափարով, որը ներկայացրել են Մինսկի խմբի համանախագահներին, և նրանք էլ հանձնել են դա թղթին։ Քաղաքական առաջնորդ կամ երկրի ղեկավար լինելը հզոր պաշտոն է, բայց բոլորովին չի նշանակում, որ նրանք նստում են ու պատրաստում համաձայնագրեր, որոնք պետք է համապատասխանեն բոլոր միջազգային սկզբունքներին։ So what, that should be no surprise. Political leaders, leader of a country, powerful position, but you're not necessarily a person who sits down and writes out a treaty, knows how to make sure that conforms with all international principles. So at that point, before Key West, everyone was doing their job. Այնպես որ այդ կետում Քիվեստում բոլորը զբաղված էին իրենց գործով, առաջնորդները փնտրում էին փողզիչումներ, որոնք կարող էին աշխատել, համանախագահներն էլ օգնում էին նրանց գաղափարները թղթին հանձնելու գործում եւ տեսնել, թե արդյոք դրանց շուրջ կարելի է համաձայնություն ձեռք բերել։ Սակայն մի քանի բան պատահեց, որ այս գործընթացը հանեցունից։ Մեկ շատ նշանակալի բան, որ տեղի է ունեցել եւ ցավոք դրա ցակումը կապ չուներ խաղաղ գործընթացի հետ, դա Հայաստանի խորհրդարանում սպանություններն էին։ Կարծում եմ, որ դա խաթարեց հանրային վստահությունը։ Բացի այդ, մի քանի կարևոր անձինք, ովքեր կարևոր դեր կխաղային լուսման իրականացման գործում, սպանվեցին։ Several key players that would have had vital roles in the implementation of a solution were killed. Ահա։ So they were, այսինքն դուք կարծում եք, որ այդ մարդիկ, ովքեր սպանվեցին հայ պաշտոնյաները, վարչապետը, խորհրդարանի խոսնակը, իրականում պատրաստ էին իրականացնել այս գործարքը։ To do this deal. I believe այն դեռ ավարտված չէր։ Նրանք համաձայնել էին այս խաղաղ գործարքին։ I and a group from the United States, the US co-chair group, was actually in Armenia. Իրականում հենց այդ օրը ես ԱՄՆ համանախագահության խմբի հետ Հայաստանում էի։ Առավոտյան նախագահականում մենք հանդիպեցինք նախագահի վարչապետի արգործնախարարի հետ։ Այնտեղից մենք գնացինք օդանավակայան եւ մեկնեցինք Անկարա, ու երբ ժամանեցինք Անկարա, մենք իմացանք, որ հարձակում է տեղի ունեցել, որ վարչապետը խորհրդարանի խոսնակը սպանվել են։ We discovered the shootings had taken place. The prime minister was dead, the speaker was dead. Եվ թողարկման ավարտին առաջարկում եմ ծանոթանալ միջազգային ուշագրավ թեմաներին ամփոփ տեսաշարով։ Ես
Սիրիայի հարավում գտնվող Դարա ավանում ռուսների միջնորդությամբ հաջողվել է դադարեցնել կառավարական ուժերի եւ զինյալների միջև վերսկսված բախումները։ Հրադադարի պայմանների համաձայն զինյալները, ովքեր ցանկանում են հաշտվել պետության հետ, պետք է վայր դնեն զենքերը եւ միանան Սիրիայի պետական բանակին։ Մնացածները պետք է ստանան զինյալների հսկողության տակ գտնվող Իդլիբի շրջան անարգել տեղափոխվելու հնարավորություն։ Իրավիճակը Դարայում աստիճանաբար կարգավորվում է։ Սիրիայի պետական բանակը Դարայում կտեղակայի 9 անցակետ, դրանցից ամեն մեկում կգտնվի առավելագույնը 20 զինծառայող, ապա սիրիական պետական բանակը կհեռանա ավանից։ Այս պահի դրությամբ անվտանգության առումով իրավիճակը բարվոք է, մենք պետք է այստեղ պաշտպանենք Դարա ալ-Բալադի թաղամասի բնակիչներին, նրանք ողջունում են մեր ներկայությունը, ասել է Սիրիայի պետական բանակի զինծառայող Քինան Ալաջին։ Ամիսներ շարունակ Սիրիայի հարավում ծանր մարտեր են մղվել, ավերվել են մեծ թվով բնակավայրեր, ցիները հուսով են, որ պետությունը կկարողանա ապահովել բնականոն կյանքը վերականգնելու պայմանները։ Դարայի նահանգը սահմանակցում է Հորդանանի եւ Իսրայելի հետ եւ համարվում է նախագահ Բաշար ալ-Ասադի իշխանության դեմ 2011 թվականին մեկնարկած ապստամբության օրրանը։ Դարայի բախումներից հետո ամբողջ Սիրիայում արյունալի քաղաքացիական պատերազմ է սկսվել։ Հյուսիսային Կորեան հեռահար թևավոր հրթիռի փորձարկումներ է անցկացրել։ Հրթիռն անցել է 1500 կիլոմետր, հարվածել է թիրախին, ապա անկել է հյուսիսկորեական տարածքային ջրեր։ Անցած շաբաթ և կիրակի օրերին տեղի ունեցած փորձարկումները ըստ Փխենյանի հաջողությամբ են փսակվել։ Անկախ տեղեկատվական աղբյուրները չունեն Հյուսիսային Կորեայի պետական լրատվամիջոցների տարածած տեսագրությունների և լուսանկարների արժանահավատությունը հաստատելու հնարավորություն։ Վերջին անգամ Հյուսիսային Կորեան այս տարվա մարտին է կարճ հարության հրթիռ փորձարկել, իսկ մինչ այդ թևավոր հրթիռը փորձարկել այս տարվա հունվարի 20-ին, մի քանի ժամ անց այն բանից հետո, երբ ԱՄՆ-ում տեղի է ունեցել նախագահ Ջո Բայդենի պաշտոնամուտի հանդիսավոր արարողությունը։ Իսպանիայում Անդալուզիայի ինքնավար համայնքում 6 օր շարունակվում են անտառային հրդեհները։ Մալագայի շրջանի Պուխերա ավանից տարհանվել են բնակիչները, բացի այդ, մեծ թվով բնակիչներ հեռացել են Խուբրիկե, Ֆարախաս, Ալպենդրե և Խուսկար ավաններից։ Վարչապետ Պեդրո Սանչեսը բանակի ստորաբաժանումներին կարգադրել է հրդեհների դեմ պայքարում միանալ հրշեջներին և փրկարարների ջոկատներին։ «Մենք համակարգված և առանց դադարի կաշխատենք Մալագայի շրջանի ավերիչ հրդեհները մարելու համար»։ Թվիտերի էջում գրել է Իսպանիայի վարչապետը։ Եվրոպական արբանյակներից ստացված լուսանկարները վկայում են, որ կրակը ոչնչացրել է ավելի քան 6000 հեկտար տարածք։ Անդալուզիայի ինքնավար համայնքում հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցում են 365 հրշեջներ, 41 օդային միջոցներ և 25 մեքենաներ։ Այժմ մի համար այսքան ենք նախատեսել, հաջորդ օրվում արդեն 16:00-ին։